Լիցնամ 24 հարցով, որից 4-ը լրացուցիչ են ուղարկել ձեզ, դեռ այս օրակարգով աշխատելու չկա։ Երկրորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Հայկաշենի Գագիկ Կիրակոսյանի անվան միջնակարգ դպրոց պետական ոչ առևտրական առևտրային կազմակերպության դրամաշնորհ հատկացնելու մասին։ Զեկուցող Շանթ Ավդալյան, խնդրեմ։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Հայկաշենի և Կիրակոսյանի անվան միջնակարգ դպրոց ՊՈԱԿ-ի տնօրենի 2026 թվականի փետրվարի 25-ի դիմում զրությունը հաշվի առնելով 3 համակարգիչ և 1 դյուրակիր համակարգիչ ձեռք բերելու նպատակով 2026 թվականի հաստատված բյուջեից հատկացնել 900 000 դրամ դրամաշնորհ։ Հարգելի գործընկերներ, բոլորը գիտեք, այս պրոցեսը շարունակական է, եղել է նախկինում և հետագայում ևս լինելու է, պետական ոչ առևտրային կազմակերպություններում, համայնքի դպրոցներում օգնելու համայնքի կողմից հնարավորինս զարգացնելու մեր IT ոլորտը։ Էս էլ, էս նույնպես այդ բանից է, այդ ծրագրից է, որի համար ուզում եմ քվեարկեք։ Ովքեր են կողմ։ Դեմ չկա։ Երրորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Ակնաշենի միջնակարգ դպրոց պետական ոչ առևտրային կազմակերպության դրամաշնորհ հատկացնելու մասին։ Զեկուցող Շանթ Ավդալյան, խնդրեմ։ Հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Ակնաշենի միջնակարգ դպրոց ՊՈԱԿ-ի տնօրենի 2026 թվականի փետրվարի 10-ի դիմում գրությունը, էլեկտրոնային գրատախտակ ձեռք բերելու նպատակով Արաքս համայնքի 2026 թվականի հաստատված բյուջեից հատկացնել 1 260 000 դրամ դրամաշնորհ։ Դեմ չկա։ Չորրորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Ակնաշենի միջնակարգ դպրոց պետական ոչ առևտրային կազմակերպության դրամաշնորհ հատկացնելու մասին։ Խնդրեմ, Շանթ Ավդալյան զեկուցող։ Հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Ակնաշենի միջնակարգ դպրոց ՊՈԱԿ-ի տնօրենի 2026 թվականի փետրվարի 10-ի դիմում գրությունը, դպրոցում Արմատ ճարտարագիտական աշխատանոցի ստեղծման նպատակով Արաքս համայնքի 2026 թվականի հաստատված բյուջեից հատկացնել 6 300 000 դրամ դրամաշնորհ։ Հարգելի գործընկերներ, սա Ակնաշենի միջնակարգ դպրոցին մենք այդ բանը որ տանք, Արմատը, սա թվով 8-րդն է, եթե չեմ սխալվում, 8 Արմատ են բացել, ոչ թե բացել, արդեն 8 Արմատ լաբորատորիա ենք, լաբորատորիայի գումար ենք տվել, տալիս, 8-րդը սա է, որի համար մենակ մեր երեխեքը մենակ լավ սովորեն ու լավ զարգանան, ասենց ասեմ։ Դեմ չկա։ Հինգերորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Խորոնքի միջնակարգ դպրոց պետական ոչ առևտրային կազմակերպության դրամաշնորհ հատկացնելու մասին։ Զեկուցող Շանթ Ավդալյան։ Հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Խորոնքի միջնակարգ դպրոց ՊՈԱԿ-ի տնօրենի 2026 թվականի փետրվարի 6-ի դիմում գրությունը, դպրոցում խելացի գրատախտակ և գունավոր տպիչ ձեռք բերելու նպատակով Արաքս համայնքի 2026 թվականի հաստատված բյուջեից հատկացնել 1 400 000 դրամ դրամաշնորհ։ Դեմ չկա։ Վեցերորդ հարց։ Գումար հատկացնելու մասին։ Զեկուցող Շանթ Ավդալյան, խնդրեմ։ Հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի Գայի մանկապարտեզ ՀՈԱԿ-ի տնօրենի 2026 թվականի փետրվարի 23-ի դիմում գրությունը, էլեկտրական մեծ ջեռոց և բանջարեղեն կտրատող սարք ձեռք բերելու նպատակով Արաքս համայնքի 2026 թվականի հաստատված բյուջեից հատկացնել 350 000 դրամ։ Դեմ ունենք։ Յոթերորդ հարց։ Գումար հատկացնելու մասին։ Զեկուցող Շանթ Ավդալյան։ Հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի Գայի արվեստի դպրոց ՀՈԱԿ-ի տնօրենի 2026 թվականի մարտի 3-ի դիմում գրությունը, համակարգչային հավաքածու և բարձրախոս ձեռք բերելու նպատակով Արաքս համայնքի 2026 թվականի հաստատված բյուջեից հատկացնել 400 000 դրամ։ Դեմ ունենք։ Ութերորդ հարց։ Գումար հատկացնելու մասին։ Զեկուցող Շանթ Ավդալյան։ Հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի ղեկավարի առաջարկությունը, քաղաքացու օրվա կապակցությամբ միջոցառումներ կազմակերպելու նպատակով Արաքս համայնքի 2026 թվականի հաստատված բյուջեից հատկացնել 2 300 000 դրամ։ բյուջեից հատկացնել 700 000 դրամ։ Խոսքը վերաբերում է ապրիլի 25-ին քաղաքացու օրվան նվիրված միջոցառումների կազմակերպմանը, որը այս տարի կլինի մի քիչ ավելի մեծ մասշտաբով և ավելի հետաքրքիր։ Իսկ նախատեսված է, որ բնակավայրում ա լինում։ Այ բնակավայր, համայնքապետարանի դիմացի Արաքից տարածքում։ Դեմ չունենք։ Իններորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի Ակնաշեն գյուղում գտնվող Լենրուշ Հայրապետյանին պատկանող 0.7573 հեկտար հողամասից 0.0551 հեկտար հողամասի նպատակային գործառնական նշանակություն փոփոխելու մասին։ Զեկուցող քաղաքաշինության և հողաշինության բաժնի պետ Ավետիք Սենիկերիմյան և պարոն Սենիկերիմյան, մինչև 22-րդ հարցը, եթե չեմ սխալվում, ձերն ա, խնդրում եմ հերթով արեք։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի Ակնաշեն գյուղի վարչական սահմաններում գտնվող քաղաքացի Լենրուշ Երեշեի Հայրապետյանի սեփականության իրավունքով պատկանում 7273 քառակուսի մետր գյուղատնտեսական նշանակության վարելահողից 551 քառակուսի մետր հողատարածքը փոխադրել բնակավայրերի նշանակության բնակելի կառուցապատման հողերի կատեգորիա։ Նշված հողամասի վրա առկա 202.9 քառակուսի մետր մակերեսով շինությունները փոխադրել բնակավայրերի նշանակության բնակելի կառուցապատման գործառնական նշանակության։ Դեմ չունենք։ Հաջորդը պարոն Սենիկերիմյան։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի սեփականություն հանդիսացող Առատաշեն գյուղի վարչական սահմաններում գտնվող 1950 քառակուսի մետր մակերեսով արդյունաբերության ընդերք օգտագործման և այլ արտադրական նպատակային նշանակության հողատարածքը գործառնական նշանակություն գյուղատնտեսական արտադրական օբյեկտների փոխադրել բնակավայրերի նշանակության հասարակական կառուցապատման հողերի։ Դեմ չունենք, խնդրեմ, հաջորդը։ Օնվան Ֆիշ ՍՊ-ին սեփականության իրավունքով պատկանող 7616 քառակուսի մետր գյուղատնտեսական գործառնական նշանակություն այլ հողատեսք նպատակային և գործառնական նշանակությունը փոխել արդյունաբերության ընդերք օգտագործման և այլ արտադրական նշանակության նպատակային արդյունաբերական օբյեկտներ գործառնական նշանակության մինչև 100 000 տոննա մետր ծավալով ձկնաբուծական արհեստական լճեր կառուցելու համար։ Բայց պարզաբանում սպասում եմ։ Չորս գերատեսչությունների հետ համաձայնեցրած է գործը, գերատեսչությունները տվել են իրենց դրական եզրակացությունը, որի հիման վրա ներկայացվել է ավագանու նախագիծը։ Բոլոր գերատեսչությունները իրենց դրական իհարկե բանից հետո, դիտարկումներից հետո, տեղազննումից հետո տվել են իրենց դրական եզրակացությունը, դրա համար մենք տվել ենք, նախագիծ ենք տվել։ Դեմ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի Ապագա գյուղի 04 012 01 11 00 02 կադաստրային ծածկագրով 5115 քառակուսի մետր հողամասը սխալմամբ հաշվառվել է քաղաքացու սեփականություն, ճանաչել համայնքային սեփականության գույք։ Դեմ չունենք։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Գրիբայետով գյուղի 04 035 00 06 00 18 կադաստրային ծածկագրով 1306 քառակուսի մետր հողամասը սխալմամբ հաշվառվել է որպես քաղաքացու սեփականության հող, ճանաչել համայնքային սեփականության գույք։ Դեմ չունենք։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի Խորոք գյուղի 0050 0051 001 կադաստրային ծածկագրով 1896.8 քառակուսի մետր հողամասը սխալմամբ հաշվառվել է որպես քաղաքացու սեփականության հողամաս, ճանաչել համայնքային սեփականության գույք։ Դեմ չունենք։ Հաջորդը։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի Մեծամոր գյուղի 04 064 0003 0047 կադաստրային ծածկագրով 1000 մետր հողամասը սխալմամբ հաշվառվել է որպես քաղաքացու սեփականության հող, ճանաչել համայնքային սեփականության գույք։ Դեմ չունենք։ Հաջորդը։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի Ճրագի գյուղի 04 086 0007 0032 կադաստրային ծածկագրով 60 քառակուսի մետր հողամասը սխալմամբ հաշվառվել է որպես քաղաքացու սեփականության հողամաս, ճանաչել համայնքային սեփականության գույք։ Եվ ունենք հաջորդը։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի Ջրարփի գյուղի 04 086 00 03 0026 կադաստրային ծածկագրով 830 քառակուսի մետր հողամասը սխալմամբ հաշվառվել է որպես քաղաքացու սեփականության հողամաս, ճանաչել համայնքային սեփականության գույք։ Դեմ ունենք հաջորդը։ Թույլատրել մրցութային կարգով վարձակալությամբ տրամադրել Արաքս համայնքի սեփականություն հանդիսացող Ակնաշեն գյուղում գտնվող գյուղատնտեսական նշանակության 04 005 01 81 00 04 կադաստրային ծածկագրով 8000 քառակուսի մետր վարելահողը 25 տարի ժամկետով։ Մրցութային կարգով վարձակալության տրամադրման վարձավճարի չափ սահմանել 8000 քառակուսի մետր հողամասի համար 44 000 դրամ։ Դեմ ունենք հաջորդը։ Թույլատրել մրցութային կարգով վարձակալության տրամադրել Արաքս համայնքի սեփականություն հանդիսացող Ակնաշեն գյուղում գտնվող գյուղատնտեսական նշանակության 04 005 01 81 00 03 կադաստրային ծածկագրով 1,2 հեկտար վարելահողը 25 տարի ժամկետով։ Մրցութային կարգով վարձակալության տրամադրման վարձավճարի չափ սահմանել 1,2 հեկտարի համար 66 000 դրամ։ Դեմ չունենք։ Հաջորդը։ Թույլատրել մրցութային կարգով վարձակալությամբ տրամադրել Արաքս համայնքի սեփականություն հանդիսացող Ակնաշեն գյուղում գտնվող գյուղատնտեսական նշանակության 04 005 01 81 00 06 կադաստրային ծածկագրով 1,4 հեկտար վարելահողը 25 տարի ժամկետով։ Մրցութային կարգով վարձակալությամբ տրամադրման վարձավճարի չափ սահմանել 1,4 հեկտար հողամասի համար 77 000 դրամ։ Դեմ։ Հաջորդը։ Ուժը կորցրած ճանաչել Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի ավագանու 2024 թվականի հոկտեմբերի 17-ի, Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի Ջրառատ գյուղի վարչական տարածքում գտնվող հողամասն ուղղակի վաճառքով օտարելու մասին 153 Ա որոշումը։ Պարզաբանեք, Նախկինում բնակիչը դատարանի վճիռ ուներ, որ շինությունը իրանն է, դիմել է հարկի հողամասը ուղիղ վաճառքով առնելու համար, քանի որ բազմաբնակարան շինություն էր, կադաստրը այդ հիմունքով մերժել է, դրա համար ավագանու որոշումը չեղարկում են, գումարը բնակչին վերադարձնելու պայմանով։ Դեմ ունենք։ 22-րդ հարց։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի Ապագա գյուղի երկու փողոցներն անվանակոչելու մասին։ Զեկուցող իրավաբանական բաժնի պետ Անժելա Մուրադյան, խնդրեմ։ Ղեկավարվել է օրենսդրական համապատասխան դրույթներով և հիմք ընդունել է Վարարց համայնքի ավագանիների վարչական ղեկավարի պարտականությունները կատարելու դրությունը և Արաքս համայնքի ղեկավարի պարտականությունը համայնքի ավագանին որոշում է Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի Ապագա գյուղի երկու փողոցներ անվանակոչել որպես Լ. Արմավիրի մարզ, Արաքս համայնք, գյուղ Ապագա 40-րդ փողոց և Լ. Արմավիրի մարզ, Արաքս համայնք, գյուղ Ապագա 41-րդ փողոց։ Հարցեր։ Դեմ ունենք։ 23-րդ հարց։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի Արատաշեն գյուղի 04 013 01 21 0070 կադաստրային ծածկագրով փողոց անվանակոչելու մասին։ Զեկուցող Անժելա Մուրադյան, խնդրեմ։ Հիմք ընդունելով Արաքս համայնքի Արատաշեն գյուղի վարչական ղեկավարի գրությունը և Արաքս համայնքի ղեկավարի առաջարկությունը, համայնքի ավագանին որոշում է Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի Արատաշեն գյուղի 04 013 01 21 0080 կադաստրային ծածկագրով փողոցն անվանակոչել որպես Լ. Արմավիրի մարզ, Արաքս համայնք, գյուղ Արատաշեն, Պարի Սերունու փողոց։ Դեմ չունենք։ 24-րդ հարց։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի սեփականություն հանդիսացող հողերի կառավարման 26 թվականի ամենամյա ծրագիրը հաստատելու մասին։ Զեկուցող Անժելա Մուրադյան, խնդրեմ։ Ղեկավարվել է տեղական ինքնակառավարման մասին օրենքի 18-րդ հոդվածի առաջին մասի 42-րդ կետի և 43-րդ հոդվածի առաջին մասի երկրորդ կետի պահանջներով համայնքի ավագանին որոշում է հաստատել Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի սեփականություն հանդիսացող հողերի կառավարման 2026 թվականի ամենամյա ծրագիրը համաձայն հավելվածի։ Նաև նշեմ, որ հավելվածով ներկայացված է ծրագիրը, օրինակելի ձև է, կառավարության որոշմամբ հաստատված, Եւ որը համապատասխանեցվել է մեր համայնքին։ Դեմ։